Բարև ձեզ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանի հեղինակային վերջին շանս հաղորդման արտահերթ թողարկումը դատական համակարգի հետ կապված վերջին զարգացումների շուրջ ենք զրուցելու։ Պարոն Շիրինյան, դուք հեղափոխության նոր փուլի անհրաժեշտությունը կանխատեսել եք դեռ մեր նախորդ հաղորդման ընթացքում։ Այո, ուշացած չէր այդ քայլը ձեզ, թե ժամանակն էր ճիշտ ժամանակն էր։ Քաղաքական գործընթացը ունի իր զարգացման իմպուլսները, որը ներսից է գալիս եւ դրսից է գալիս, դրա համար կոնկրետ ժամկետը կանխատեսելը դժվար է։ Զարգացման միտումը հեշտ է, բայց չնայած մենք բազմաթիվ անգամներ ճշգրիտ ասել ենք, ինչ է, դրա համար կան բաներ, որ քաղաքացիներից, ուզում եք պրոֆեսոր եղեք, ուզում եք վարորդ, կապ չունի, էլ է, որոնք տվյալ պահին, ասենք, հասանելի չեն ինֆորմացիայի իմաստով, տեղեկատվության, բայց ասենք իշխանչանը հասանելի են եւ կոնկրետ իրադրության կնատական է։ Եթե տեսակետից ենք ասում, կարծում եմ, որ չէ։ Կարող եմ ասել նաեւ ինչու։ Ինչու՞։ Որովհետեւ պարզ էր, որ թավշա հեղափոխությունը անհետևողականություն ուներ, որ մենք տեսանք։ Եվ դա երկրի ներքին զարգացումից է գալիս, մեկ, հետո չէ, մենք ասացինք, որ այս ուրեմն լուտոկրատիան, գողապետությունը սիստեմային հակադրության մեջ է մտել, հակագրոհում է, չէ՞, ասել ենք, հակագրոհում է։ Եվ այս պայմաններում նաև իշխանություն է ձևավորվել, որ այնքան էլ դրական իմաստով չձևավորվեց, որովհետև իմ քայլը ստացավ 70% Լուսավոր Հայաստան, այսինքն Հայաստանում լիբերալ խոսանքը 80-90% կազմեց, որ անթույլատրելի է, որ մասին ասել ենք հիմա։ Ինչ որ եթե սրանք համադրում ենք, հակադրում ենք եւ այլն, ուրեմն տեսնում ենք, որ իր դրամանչական մեջ է աշխատել այդ գործը, եւ ես կարող եմ ասել, 3-4 առիթ եմ ունեցել, երբ որ հուսահատեին, երբ որ ասենք լուտոկրատիայի հիմնական դերակատարներից մեկը դատարանը հենվելով տարի ոգու վերա, բայց ոչ բովանդակության, էլի, ոչ միտումի վերա ազատ արձակեց այն իմաստով, ինչ որ մի քանի խոսքը բանի մասին է։ Ռոբերտ Քոչեն։ Ժամանակ ահավոր հուսահատություն առաջացավ, հուսահատություն, եւ բազմաթիվ տեղերից ինձ զանգում էին, ես ենթադրեցի, որ ասել եմ մարդկանց մոտ, որ սա գուցե այն կետն է, որը իշխանության գործողությունը հասունացնում է, եւ դա տեսանք, որ հասունացվեց։ Այսինքն այդ իմաստով ստերելը ճշգրիտ կնահատական էլի։ Այո, դատական համակարգի խնդիրները նոր չեն, եւ վաղուց է այս մասին խոսում, բայց կարծես թե այդ դեպքը, այո, եղավ այն կետը, որից հետո արդեն պետք էր քայլ անել։ Հիմնական հակափաստարկը, որ հնչում է, այն է, որ վարչապետի կոչը հակասահմանադրական է։ Այնտեղ ուրիշ բան եղել, սա որոշակի իմաստով դատարանների անձեռնմխելությունը պահել է։ Պարզապես երկի եմուտքի շարժը կանգնեցնել, որպեսզի իշխանության պատասխանատվությունը դրսևորվի եւ անեն այն, ինչ արել են։ Սա այդ ես բան չկա։ Այսինքն դուք հակասահմանադրական։ Ոչ մի հակասահմանադրական բան չկա, այդ մանրուքի մեջ ընդհանրապես չկա։ Մեծ հաշվով բացատրեմ, որ հարցը ինչի մեջ է։ Կարող են բողոքեն, թե չէ, հիմա էլ Եվրոդատարան եւ այլն, չէ, ասել ենք, որ չէ, սրանք պատրաստ են երկիր վրա ուրեմն պրոբլեմներ ստեղծեն, կարող եմ ասել, եթե սրանց թույլ տակ, այդ լուտոկրատիային, գողապետությունը, բոլոր անունները գիտեն, դրա համար չեմ ուզում ասեմ, ուրեմն սրանք նաև երկրի վրա կարող են ինտերվենցիա կազմակերպեն, որովհետև ակունքները հայտնի չի, ինչպես են եկել իշխանություն, եւ երկիրը ավերել են գերտաստաններով, հարստացել են անթույլատրել ձևերով, այսինքն սրանք ամեն ինչի գնացել են, ձեռներ աստվածաշնչի վրա դրել են, երթվել են մեր աչքի առաջ, բայց իրենք կոմկուսի տոմսով ապրել են իրենց հոգով սրտով։ Ուրեմն սա հիմա ինչի համար եմ ասում, բացատրենք ինչ է կատարում։ Դա օրինական է, անօրինական է, սահմանադրական է։ Ես ուրեմն կարող եմ ասել, ամեն մի տգետ, հա, քաղաքագիտությունից ոչինչ չհասկացող, իսկ իրավունքի ամեն մի քթի մաս, որը իրավունքի տառից են գով ոչինչ չի հասկանում, այդ սահմանադրություն բառը 4-5 օր է այնքան են օգտագործում, որ մաշվեց, սպրծավ, բայց հարցը ինչի մեջ է։ Ուրեմն ցանկացած երկրում, եթե հանրապետություն է, նախագահական վարչապետը կարևոր չի, ինքնիշխանը ժողովուրդն է, սուվերենը, այսինքն ժողովրդի կամքը, ուրեմն
գերակա է բոլոր իմաստներով, բոլոր ոլորտներով, օրենք համանդրություն բխում են նրանից, սա հանրապետության մասին է խոսքը, իսկ եթե միապետություն է, ինքնիշխան և սուվերենը, կայսրն է, թագավորն է, միապետն է, մենք հանրապետություն ենք, և այդ հանրապետության գերակա շահ ունեցող, կամք ունեցող սուվերենը, տերմինը կրկնեմ, այ, բոլոր տգետներին, նաև սահմանադրության գործովը զբաղվողներին, որ սուվերենը ժողովուրդն է, սահմանադրությունը չէ, իսկ ես մեր պարագայում մեր երկրի, սուվերեն ժողովուրդը իր կամքը դրսևորել է 18 թվականի, այսինքն անցյալ տարվա, մայիսի 2-ին, երբ համամոլորակային, համազգային գործադուլ է արել, հիշում եք։ Այո։ Երբ նույնիսկ օդանավակայանը կանգնեցրել, սա նշանակում է, որ այսօրվանից դրա անցյալի բոլոր օրենսդրությունը ֆիկցիա է, ամեն ինչը, սահմանադրությունը, օրենքը, կարգը, կանոնը, իսկ բացարձակ մերժվել է նաև առկայիշխանությունը, որը կարգախոս ուներ, չէ, մերժիր Սերժին, լութոկրատիան, գողապետությունը, նարկոտամանների իշխանությունը, կաշառակերների, այլասերվազների, կոռումպացված դատավորների, և այն այդ համակարգը մերժվել է, հետևաբես նոր եկած իշխանությունը ինքը իրականացնում է ժողովրդի մայիսի 2-ի արտահայտած կամքը, որը կարող է ձևակերպել տարբեր ձևերով։ Հիմա ասեմ, ու դրանից հետո ձեր հարցը տվեք, քանի որ ուրեմն ես որպես կանոն ժողովրդի սուվերեն իրավունքը ձևակերպվում է սահմանադրության մեջ, սահման է դնում, տեսեք, կամքն է ձևակերպում օրենքը, ոչ թե օրենքը նրա կամքը, չի կարող այդպես լինել, այն մնացած մեկնաբանությունը գողապետության, գողականների տգետ բացատրությունը և շահամոլ բացատրությունը, ինչ է ասում մեր հանրապետության սահմանադրության երկրորդ կետը, ասում է, որ Հայաստանի հանրապետությունում սուվերենը կամ ինքնիշխանը ժողովուրդն է, որը իր սուվերեն իրավունք իրականացնում է պետության, ինստիտուտների, արդարադատության, դատարանների, տեղական ինքնակառավարման մարմինների և այլնի միջոցով։ Հիմա ես առաջարկում եմ բոլոր տգետներին, սահմանադրության փեշերից կախվածներին կարդալ և գնալ առաջ, հետևաբես իշխանության քայլը կարող եմ ասել խիստ սահմանադրական է, որտեղ դա ռեալիզացնում է մեր ժողովրդի կամքը, իսկ այդ ժողովուրդը ոչ է ասել Սերժ Սարգսյան, ուրեմն Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան, այս ճահիճի շրջանի կոռումպացված այլասերված իշխանությանը, և մենք գնում ենք դեպի առաջագործություն, խնդիրն ինչ է։ Պարոն Շիրինյան, բարգավաճ Հայաստան, լուսավոր Հայաստան, կուսակցությունները, խմբակցությունները, իրենք կարծես թե չմիացան վարչապետի այս հայտարարության և կոչին, և նաև մարդու իրավունքների պաշտպանը կոչ արեց, որ երկրի իրավական համակարգի անվտանգության և կայունության համար չգնալ այդ քայլին։ Ես կխնդրեի, որ դուք մեկնաբանեք այս հայտարարությունները։ Հայտարարությունները ժամանակավրեպ են, բառացիորեն անիմաստ են, բայց ենթատեքստ ունեն, խմբիշխանության շահերի պաշտպանության միտում ունեն, որտեղ շարգվում ամենապրիմիտիվ բանը, եկեք միասին լինենք, ժողովրդին չպարակտենք, այսինքն ինչը չպարակտեն, այդ փաստարգով միշտ կարելի է օրենք կարգ ու կանոն երկրում չհաստատել, որտեղ կպարակտենք, ամեն տեղը մի խուժան կլինի, մի տգետ կլինի, որ կասի բերեք չպարակտվենք, որտեղ այսինքն այս կուսակցությունների խմբակցությունների մոտիվացիան դա է, սա անցյալի Հայաստանի, այո, անցյալի Հայաստանի ուրեմն ճիչն է, մեռնող ճիչն է, որովհետև ուրեմն դա արտացոլում է բացառապես ուրեմն իրենց անձնական և խմբային շահեր, խմբային շահեր, որոնք պետական շահին հակատիր են, ըստ էության սա հակապետական կոչ է, ինչու, որտեղ պետություն օրգանիզմի նման զարգանում է, պետության մեջ առաջին հերթին զարգացման կարիք ունի, աճի կարիք ունի ուրեմն արդարադատությունը, դատարանները և այն, հիմա ես որպեսի հանաբան չխոսեմ, իբրև թե ես օրոթից ոգևորվել եմ, խոսում եմ, ասեմ, ով որ ռադիոյին լսումները հիշում է, կա այդ տեքստերը բոլորը տեղում են, կարող են հասել Սերժ իշխանության դժնտակորերին 2 տարի շուրջ դրանից առաջ, երբ ինձ ես հարց եղավ, ինչպես կարելի է երկրի ճգնաժամը հաղթարել, են անկումը կանգնեցնել, ես բանել ունենք, որ դատարաններն են, որոնք խոչընդոտում են, և առաջին հերթին դատարանները պիտի փոխվեն,
Եվ այստեղ ես կարող եմ ասել, գնացեք եւ լսեք, տեսեք, այսինքն ես այսօր չէ որ ասում եմ, հետեւաբես ուրեմն այստեղ դրանք Հայաստանի անցյալի ճիճն են, իրենց լուսավոր Հայաստանի պարագայում են կարող։ Լուսավոր Հայաստան առանձնապես այս պարագայում լուսավոր գործ չի անում։ Այստեղ կարող ենք, թե ես չեմ ուզում եթերում ասել, ինձ համար քաղաքագիտական իմաստով պարզ է ակումբները յուրաքանչյուրը որտեղ է։ Եվ պետք չի մեռած սահմանադրության թղթի թե բանից կախվել էլի այդպիսի փաստարկներից, որը քաղաքականության եւ իրավունքի հետ կապ չունի։ Հիմա ասեմ օրինակը, եթե սրանք լինեին ֆրանսիական բուրժական հեղափոխության օրերին, նույն դիրքորոշումով պիտի պաշտպանեին բուրբոնների իշխանության պահպանությունը, հա, այուն մնալը նոր Ֆրանսիայի, որ Նապոլեոնյան Ֆրանսիան էր։ Այս սրանք, չգիտեմ, դիրք կարդում են թե չէ, չեմ մեծամտի իմաստով չեմ ասում, բայց կարդալուց պետք է հասկանան, այդ աշխարհում որտեղ է, որ այդ սահմանադրությունը հրճակել են եւ սահմանադրությունը երկուսը զարգացել են։ Այդ կրոնվելը գլուխները թռցրեց անգլիական վերնախավի սահմանադրությունով, թե Նապոլեոնը բուրբոնների իշխանությունը պահեց սահմանադրությունը, սահմանադրությունը, եթե արտացոլում էր արկա իրավիճակը, իրավական, քաղաքական, մշակութային եւ լայն իմաստով պետական շինական ռեալ են ապրում, այնքան ինչքան պետք է, եթե իրադրությունը փոխում է, սահմանադրությունը թղթի կտոր է, կարճել սահմանադրությունից սեփական շահերը պաշտպանելու համար անիմաստ է։ Հիմա խնդիրը դա չպետք է լինի, հիշում եք անցած հաղորդումը, մեր խնդիրը արդարադատությունն է, բայց հիշեք բանաձև, որ ասում էի, իրավական պետության շրջանակներում, կոնցեպցիայի շրջանակներում այս բոլոր գործողություններ դրատակ են, իսկ դրանց ասածներ դրանից դուրս են։ Դա սովետական ժառանգության այդ բանն է, ինչ ասեմ, այսինքն դա իրենց հայացքներն են, թե իրենք ունեն մոտիվացիաներ եւ շահեր։ Մոտիվացիան տնտեսական է, առաջին հերթին քաղաքական է, արտոնություններ են եւ այլն։ Ակնհայտ է, որ նոր իշխանությունը արտոնություններն ու վեճ տալի քաղաքականություն է բարում եւ այդ առնակցական կապերով եւ այլնով չի որ լինելու։ Այնպես որ կարծում եմ դրանից առաջ պետք է հասնենք, եւ ժողովուրդը լավ էլ հասկանում է, օրինակ ինձ համար տարօրինակ է, որ այդ լուսավոր Հայաստանն ուր գնաց, բայց այդպես լուսավոր կտնե մութ տեղեր կգնա, այդ դրան բավարար է, մնացածներ բոլոր անցյալի ճիճ են։ Պարոն Շիրինյան, Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի փոփոխությունից հետո արդեն հասարակություն անցում այն արդարադատության մասին զրույցներ ավելի ակտիվացան, եւ վարչապետ Փաշինյանն էլ իր հայտարարության մեջ հայտարարեց, որ անցումային արդարադատության իրագործումը արդեն կենսական անհրաժեշտության հարց է։ Ես կխնդրեմ, որ ձեր դիտարկումը, արդյոք անցումային արդարադատությունը այս պարագայում խնդիրը կլուծի, եւ արդյոք հասարակության ընկալումները անցումային արդարադատության վերաբերյալ համապատասխանում են իրականությանը, որովհետեւ մենք գիտենք, որ հաճախ անցումային արդարադատությունը ծառայում է ոչ թե նպատակին, որ պատժել պայման, այլ հաճախ ներելուն է միջոց, այսինքն նաև պատժելու, բայց հակառակ կողմն էլ կա, այսինքն հասարակության մեջ այս երևույթի գիտակցման եւ բանի խնդիր կա, ճանաչողության խնդիր կա։ Դա գիտեք, որ այս դեկտեմբերին ընտրությունների ընթացքում էլ այդ թեզիսը շատ շրջանառվեց, դրանից առաջ էլ հիմա անցում այն արդարադատության տակ ինչ է հասկացվում, թող իշխանությունը կասի, կիմանանք, կամ մնացած մասնագետներ եւ այլն, էլի քաղաքական ուժեր, եթե կան եւ այն կասեն, կհասկանանք, բայց որ ակնհայտ է, մենք անցումն արել ենք, Ռուբիկոնն անցանք։ Այսինքն այս բաղկեն անհրաժեշտությունը անցում այն։ Անցել, անցավ, նա մեռած է, վերջացած է, այդ դատավոր դատարաններով մարդը բացատրես նաեւ վարչապետը, թե ինչ կետերում է, ովքեր կարող են լինել չնել, բայց դրա մեջ ուրիշ կարևոր բան կա։ Կարևոր է, որ ասես դատավորների կենցաղը, կյանքը բարոյական են, նյութական հնարավորությունները, որը պետք է ժողովրդի համար հասանելի դառնան։ Հիշում եք, ես ինչ էի ասում։ Ձեր հարստությունը որտեղից է։ Մի հատ բացատրեք մնացած մոտիվացիաները, մենք հասկանանք։ Հիմա ես իմաստով կարող եք Հայաստանում լայն լյուստրացիա, ասում են լյուստրացիա լինի, բազմակի իմաստով։ Այդ վեթինգը դա է, պարոն Շինյանը, վարչապետի հայտարարած, որ դատավորներն առանց բացառության պետք է ընդհատվեն եւ բանով անցնեն, էլի խողովակի միջով մտնեն, դուրս կան, էլի կամ դուրս կգան, կամ չէ, կամ ճանապարհին։ Եթե մենք ժողովրդին հասկանալի լեզվով փորձենք բացատրել ինչ է վետինգը, այսինքն դա հնարավորություն է տալու ժողովրդին ծանոթանալու դատավորներին, ընթացակարգ է ներկայացնում, որտեղ արժեքային համակարգեր կամ պահանջներ կամ բարոյական կերպարի նյութական հնարավորություն եւ այլն, այստեղ մարդիկ կտեսնեն, բայց ժողովրդի պահանջին չէ դել։ Հիմա կարող եմ ասել այսպես, հիմա ինչ կան հաջողության տակը կայանա, նոր ես այսպես ասեմ, արդարադատության
համակարգի նոր համակարգի կիրառում, որը նոր Հայաստանին համապատասխան է, բայց սա պիտի գիտակցեն, որ երրորդ հանրապետության այլևս չի վերաբերվում։ Մեր աչքերը չորրորդ հանրապետությունը ծնվում է, ինքը ծնվում է, տեսնում եք, ուտան անցյալ է։ Այս որ նորմալ է, մնացածը այսպես շտապելու կարիք կա, թե չկա, կարծում եմ իշխանությունը շտապելու կարիք ունի, բայց այն, որ նաև նորմալ աշխատելու, մնացածը հասանելի է, և այդ դադարանները կապահովեն երկրի կյանքի առողջացումը, և սա պարակտում չի նշանակում, հասարակություն ինքը պարակտված էր մի խումբ կողոպտիչների, պաշտոն չարաշահողները եւ մնացած հասարակությունները, այնպես որ հասարակությունը բողոքելու ոչ տեղ չունի, դա իր պահանջն է, իր նակազա պատվերն է մայիսի 2-ի, նոր Հայաստան, նոր Հայաստանը կայանում է նոր օրենք դատարական համակարգով եւ արդարադատության մասին։ Պաշտոնյան քաղաքացիների իրանքների կոպիտ խախտումներով դատավճիռների հեղինակ բոլոր դատավորները պետք է հրաժարական տան, հեռանան կամ հեռացեն պաշտոններից այսօրվա հայտարարության։ Ես ընդհանրապես օրենքի մի սկզբունք պիտի գիտենք, գիտեք ինչ անենք, պրակտիկա դարձնենք, ոչ թե ախպերական կոչերով չպարակվենք հասարակություն, ոչ մանը չգնի, հասարակություն կարողջանա դատական ամեն մի արդար ակտից հետո։ Ուրեմն, իհարկե ամնիստիայի կարգով պիտի մոտենալ շատ-շատ բաներ, որոնք հնարավոր է, որ ներել, բայց մի մասը պիտի օրենքի առաջ խստագույնս պատասխան տան և ընդհուպ խցերում նստելը, տան թույլատրելի արդարադատության հետ ուրիշ կերպ վարվելը, եթե օրենքն այսպիսի հատկություն ունի, օրենք ունի բազմաթիվ հատկանիշներ, դաստիարակչական, նորմատիվային եւ այլն, օրենքն ունի նաեւ պատժելության, ուրեմն փաստի արձանագրում եւ պատժի իրականացում, եթե չլինում, դա օրենք չի, բանն ասում էր, Հեգելն ասում էր, դա փայտյա երկաթ է, դա նորից կբերի վերակրկնության է նորից, այնպես որ պատասխան չտա։ Պաշտոնյան, ես մի հետաքրքիր միտք հիշեցի, ասում են գողին մարդու պատժումը ոչ թե որտեվ նա ձի է գողացել, այլ որ այլևս ձեր չգողանա, որ այլ որ նաև չէ, նաև ձեր գողանալու, որ գողանալ չի կարելի, այսինքն այստեղ հենեդան այնպես պրոցեսը բանն է, բայց այսինքն այս ամենը բնական ընթացք է, այսպես պիտի լիներ, այսպես պիտի լիներ, եթե Հայաստանն ուզում է վերակազմել, քանի որ վերակազմել, այդպես եղել, այսպես ասենք, էլ իհարկե։ Մենք հասկանում ենք, ինչու մենք այս հաղորդումը հիշում ենք, վերջին շանսը ինչու, մենք ասում ենք, չէ, ուրես կնում Հայաստան, հաղորդաշարն այդպեսին էր, որտեվ ես իմ բնազդով չգիտեմ ինչով զգում էի, որ Հայաստանը անկում և կործանում է, գնում պրոցես պետի կանգնեցվի, և սա պետականության կործանում է, կանգնեցնելու մի ճանապար է, իհարկե այդ կործանվող այդ ճանապարի վրա պիտի կործանվեն լուտագորատիայի կամ գողապետության գլխավոր դերակատարները, և դրանք գողապետերն են, և սրանց ունեցված կամ պայման պետք է ազգայնացվի, հաշվվի, թե ինչի համար են հարստացել, որ երկրների հետ ինչ հարաբերություններով, իսկ մնացած կյանքը շարունակվում է, նորմալ է, դրա համար մենք պետք է գիտակցենք, որ այդ շանսը մենք իրավունք ունենք բաց թողել, հիմա շանսի մեկնաբանության երկրորդ երես, սա վերջին շանսը լավագույն պետություն ստեղծելու համար։ Ասեմ հետևյալը, մենք ըստեղության տեսեք, ուրեմն ապահովեցինք և ավելի շատ ենք ապահովում Հայաստանի անկախությունը, ավելի շատ է ապահովում ժողովրդի ազատությունը և մնում է Միացյալ Հայաստանի կայացումը, որ ընթացքի մեջ է։ Ես ասեմ մի բան, որ ժողովրդն իմանա, մայիսյան տոները գալիս են, 1918 թվականի մայիսի 19 թվականի մայիսի 28-ին Հայաստանի խորհրդարանը, առաջին հանրապետության, ընդունել է բանաձև ազատ, անկախ և Միացյալ Հայաստանի մասին։ Մեր աչքի առաջ ազատ, անկախ, Միացյալ Հայաստանը կայանում է, Քուրարաքսյան Հայաստանը կայանում է, մեր աչքի առաջ կայանում է։ Պարաշինյան, հաջորդ քայլը ձեզ որն է լինելու, և այստեղ այս ամենչում ռիսկեր տեսնում եք, թե ոչ որ որոշակի ուժեր կարող են համախմբվել և հասարակությունում դրամատրություններ փոխել։ Նայեցեք ինչ կա, արտաքին է մեր հիմնական վտանգը, բայց ոնց որ մեր ուրեմն խոշոր եղբայրը առանձնապես հանդուրժում է, որտեղ իրավիճակը շատ է ծանր, դրա համար Ռուսաստանը նկատի, արևմուտքին պետք է շնորհակալ լինել և ցանկանալ, որ դրա այն բաները, պատժամիջոցները չհանի հանգարց, նա խրվել է, չի կարողանում, թե չէ ես ենթադրում եմ, որ ես ռոբա Սերժա իշխանությունը վստահ էր Ռուսաստանի
իրենց հովանավորությանը եւ երկրում լուտոկրատական իշխանության երաշխիքային ստացել, այս դրամաչամ աշխատում են եւ դրա վրա Միշալոս Քոչարյանը տապալվեց, որտեղ ձեռները փրփուրներին քծեց սկզբից Պուտին, չէ՞ կարծեմ, հետո Արևմուտ, Ռոյտերս եւ այլն եւ այլն։ Հիմա Եվրոդատարան, չգիտեմ, ինչ որ բաներ, անդեթ բաներ են խոսում, դե ոչինչ չստացվելու, Սարտակին, այսինքն կարող ենք եզրակացնել, որ ես հասկանում եմ, որ նաեւ Արևմուտքից դրական վերաբերմունք կա։ Այս իմաստով միջազգային ֆոնը լավ է պետականության կերտման իմաստով, ներքում է, ներքինն էլ այսպես է։ Եթե երկրի ներքին անվտանգության ուժերը իրենցն են, միանշանակ չէ, բանակ իրենցն է, հետևաբար այստեղ այսինքն սրանք ով են, ինչ պիտի անեն, կթփրտան, կվերջանա, բայց ունեզրկվելու են անպայմանորեն։ Ես օրինակ կառաջարկեի բանակի վերազինման հիմնադրամ ստեղծել, եւ այդ հիմնադրամում սրանց անօրինական հարստացածների գումարներն ուղղորդել են դեռ եւ ունեցվածները։ Եվ նաեւ այս նախագաների այդ արտոնյալ ֆինանսական, տնտեսական հնարավորությունները եւ այն ազգային ժողովը պետք է քննի եւ սրանց նվազագույն ապահովություն տա, նվազագույն, որն է ասել։ Այդտեղ դրա հետևանքները 4 սենյականոց բնակարան 7/8 մասիվում, հասկանում եք, այն շենքերում, որտեղ վերելակ չկա, եւ այսպես, եւ առանց բաների, մի ծառան հերիք է, ծառա ասելն է, ծառայող եւ այլն, եւ կնան թող ապրեն, որովհետեւ մեր երկրի պատմության մեջ նրանք մենք տեսանք էլ ինչ որ մեր հայրենիքի հետ նվաստացում, աղքատացում, հա, օտարի հանդեպ կծնանք, շողոքորտում, ինչ որ հիմա նաև շարունակում են անել։ Սա ենթադրենք, որ Հայաստանի տխուր անցյալն է եւ մեր պետականությունը հասակ առնելու հաստատ, բայց ինչ շերտերով, ասեք ինչ։ Հիմա պարզ է, որ եթե դատական համակարգը ռեֆորմի է ենթարկում, սա ուղի ճանապար է պարլամենտարիզմի զարգացում, ոչ միայն պարլամենտի, պարլամենտարիզմ, սա ուղի ճամփեն բացվեց, բայց սա նոր իշխանություն դիմանա, որ ինքը պիտի չափավորի նեոլիբերալ քաղաքականությունը, դա չափի մեջ պիտի, օրդոլիբերալ լիբերալիզմը կարգ ու կանոնի, հետո մի անգամ կբացատրենք դա ինչ է, օրենքի մեջ լիբերալիզմ, որպես այդ ԼԳԲՆ-ներ բաներ չթափվեն առիթը, առիթը օգտագործեն, հեղափոխությունը այլասերել սկսեն ընդ կողմը ծախներ, եթե այս աչի այս բանը պիտի զսպվի, միանշանակ որ պետական ապարատը պետք է կրճատվի, լավացվի, որակը բարձրացվի, մասնագիտացվի, մենք պետք ունենանք բյուրոկրատիայի կամ չինորների իսկական դաս, բայց դա ենթադրում է շտապ տնտեսական զարգացման անհրաժեշտություն։ Այստեղ տնտեսությունը պետք է լինի մեր սեփական ունկի վրա, արդյունաբերություն, որը կսպասարկվի մեր գիտության կողմից հիմնականում։ Այսինքն այս դատական բարեփոխումները նաև ենթադրում են եւ պարտավորեցնում են նաև այլ ոլորտներում բարեփոխումներ։ Եվ պարտավորեցնում են եւ հնարավորություն են եւ երաշխիք։ Մարդիկ պիտի տեսնեն արդյունքներ։ Այսինքն բացի պատճառը, դատական են, այս երկու լավ արդար դատ կլինի, բոլորը կտեսնեն։ Եվ կարծում եմ, որ աշխարհը ողջունել է։ Ես նույնիսկ չեմ կարող բացառում, որ Ռուսաստանը կողջունի, որտեղ էստեղ կունենա, եթե այսպես ասեն, կայուն, անկախ ինքնիշխան մի պետականություն, որ ինք հարցեր կլուծի, նաև իրեն սատար կլինի դժվար օրերին, եթե իսկ արմուտքի աջակցությունը միանշանակ է պարզ որ լինելու է։ Այստեղ չի կարող դժգոհ լինել նաև Իրանը, չի կարող, բացառված է։ Մի օր դրանք հետո բացենք փակագծերը։ Շնորհակալություն, պարոն Շիրինյան։ Խնդրեմ, հաջողություն հեղափոխության երկրորդ փուլին։ Հիշում եք, որ ասեցի, հեղափոխությունը նոր շնչառություն է պահանջում։ Հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, եթերում Լևոն Շիրինյանի հեղինակային վերջին շանս հաղորդման արտահերթ թողարկումներ, մենք կհանդիպենք, հաջողություն։